Երբեմնի հզոր Իսկանդերը մի վարկյանում դարձավ անգործունակ ու հին 80-ականների արտադրության զենք։ Մինչև Նիկոլ Փաշինյանը փորձում էր պարտությունը բարդել, հիմա էլ Իսկանդերի վրա ռուսական մամուլը ողողվեց, մի կողմից բացատրություն ու ներողություն պահանջող, մյուս կողմից Փաշինյանի չիմացությունն ընդգծող վերնագրերով։ Փաշինյանը հայտարարեց Ռուսաստանից գնված Իսկանդերի անարդյունավետության մասին։ Փաշինյանը հաստատեց տեղեկությունը Լեռնային Ղարաբաղում Իսկանդեր համալիրի գործածման մասին։ Փաշինյանը կասկածի տակ դրեց ռուսական Իսկանդերի արդյունավետությունը։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց Իսկանդեր ռուսական օպերատիվ մարտավարական հրթիռային համակարգերի անգործունակության մասին։ Փաշինյանը ռուսական Իսկանդերներն անվանել է անգործունակ։ Փաշինյանը հայտարարեց ռուսական Իսկանդերի անարդյունավետության մասին։ Հայաստանի վարչապետի թեթև ձեռքով մերիփրև անպիտան զենքերի թեման խանդավառությամբ շրջանառվեց նաև ադրբեջանական մամուլում։ Ինչպես միշտ, Փաշինյանը դարձյալ հայտնվեց թշնամու լրատվամիջոցների առաջին էջերին։ Մինչև մեր պաշտպանության նախարարությունը հրաժարվում էր մեկնաբանել վարչապետի մտածածին խոսքերը, դա արեց Ռուսաստանի պետդումայի պաշտպանության հարցերի հանձնաժողովի փոխնախագահը։ Դա պարզապես բացարձակ սուտ է և անգամ որևէ կասկածի ենթակա չէ, երբ մարդ ձգտում է, որ մեղավոր չլինի նաև Իսկանդերների մասին կասի մտածածին բաներ և հայ ժողովրդին կհանի մեղավոր և կմեղադրի զինվորականներին։ Վատ պարողին ոտքերն են խանգարում, հայտնի ասացվածքով Հայաստանի վարչապետին է բնութագրում Ռուսաստանի պետդումայի պատգամավորը։ Սորոսական մեթոդները Փաշինյանին դավաճանեցին, սա ևս մեկ վկայություն է, թե ինչպես է փողոցը բարձրագոչ գեղեցիկ կարգախոսներով, օտար թշնամական սցենարով իշխանության բերում մարդու, որը կործանում է իր իսկ երկիրը, դրանով կարողացան համոզվել ոչ միայն Հայաստանի քաղաքացիները։ Մինչև Ռուսաստանում բացահայտ խոսում են Փաշինյանի ստելու մասին, Հայաստանում չեն էլ փորձում պարզաբանել հայտարարությունը։ Բարեկամ պետության լավագույն զինատեսակներից մեկը վատաբանելու Փաշինյանի փորձը ռուս փորձագետներն ու հրապարակախոսները որակում են որպես Սորոսից ստացած ուղղակի հրահանգի անճարակ իրականացում։ Աննա Սարգսյան, Սուրեն Պողոսյան, Արմնյուզ։